15 տարեկան, բայց արդեն ստարտափի հիմնադիր։ Արմաթի 23 նոյեմբերյանից ստեղծել են ProtoLab տեխնոինժեներական լաբորատորիա։ Երիտասարդ արգամի խոսքով իրենց գերնպատակն ապակենտրոնացման գաղափարի կյանքի կոչելն ու հայրենի նոյեմբերյանում աշխատատեղեր ստեղծելն է, այսպիսով ապահովելով կրթության որակի բարձրացումն ու սահմանների պաշտպանությունը։ ProtoLab-ը 3D տպագրության և ռոբոտաշինության լաբորատորիա է։ Հիմնական մոդելը կարելի է ասել նման է արմաթին, բայց այստեղ ավելի շատ բիզնեսային ոչ է գործում։ Կարևոր ատրիբուտ ենք համարում ինքնակրթությունը, այսինքն աշխատելու զուգահեռ մենք ինքնակրթվում ենք, որպեսզի հետագա զարգացող աշխարհի բոլոր փորձություններին դիմանանք։ ProtoLab-ի առաջկա տարիների գործունեությունը կենտրոնացած է լինելու 3D տպագրության և էլեկտրոնիկայի ոլորտներում, մասնավորապես էլեկտրական էներգիայի աղբյուրների և տեխնոլոգիական լուծումների նախագծում, փորձարկում և տարածում։ Ունենք 3D տպիչ, որոնց միջոցով կազմակերպում ենք դեկորատիվ իրերի վաճառք և տարբեր ինժեներական խնդիրներ ենք լուծում դրանցով։ Ունենք արդեն պատրաստված ռոբոտ, որը ուզում ենք օգտագործենք որպես smart assistant։ Գաղափարն իրականացնելու համար երիտասարդները crowdfunding-ի միջոցով հավաքել են $10,000. Ինովացիոն տեխնոլոգիական ընկերություն SoftConstruct-ն իր հերթին նույնպես մասնակցեց այս համակարգիչ գործին՝ նվիրելով համակարգիչներ։ SoftConstruct-ն շարունակական նախաձեռնություններով խթանում է տարածաշրջանի և հետևաբար երկրի ինովացիոն զարգացումը։